դուք մտավորականներով հավաքվել եք այստեղ բողոքի ակցիայի կամ ռազմագերիների համար, կոնկրետ ձեր պահանջը խնդրում եմ, եւ որքան ժամանակ է որ շարունակելու եք բողոքի ակցիաներ անել ու ինչ ակնկալիքներ ունեք? Ինձ համար կոնկրետ շատ կարևոր է, որ հիմա համախմբված հասկանանք, որ կա առաջնահերթ խնդիր, այսինքն օրը անցնում է, կարող է դրա մասին ընդհանրապես մարդիկ 10 րոպե մտածեն կամ ընդհանրապես չմտածեն, որտեղ լիքն են խնդիրները։ Մի անգամ եւս դրա վրա ակցենտավորել, ուշադրություն գրավել, որ կա նմանատիպ խնդիր, որ մարդկային կյանքերի հետ մենք գործ ունենք, թողած անկախ կուսակցություններից, չգիտեմ, քաղաքական դիրքորոշումներից, մասնագիտություններից, բոլորս պետք է մի ամուր մարդասիրություն, երբ որ քարոզվում, դրա կողք ավելի քիչ մարդ է հավաքվում, քան եթե որևէ սենց ինչ-որ, ես հիմա մի ացենց ինչ-որ բան ասեի, էլի, որը կարող է ինչ-որ պարակտելու խոսք լիներ, հասկանում եք։ Իսկ ես չեմ ուզում ոչ մի պարակտման խոսք ասել հիմա, որովհետև ինձ համար շատ կարևոր է, որ հիմա հայը գիտակցի, որ պետք է պայքարի մյուս հայի կյանքի համար։ Այսինքն որ հասկանա, որ ոչինչ չանելով շատերը ասում են, բա կարողա դա օգուտ չտա, կարողա չգիտեմ, կարողա, իսկ կարողա եւ տա։ Իսկ որն է ավելի ճիշտ, ուղղակի ես նստեմ տան ու ինձ համարեմ ռազմագետ ու քաղաքագետ ու ինչ որ բաներ, ամպա գորգոր խոսքեր ասեմ, որ ոչինչ դրանից չեմ հասկանում, թե իմ քաղաքացիական քայլը անեմ այն առումով, որ ինչ որ ձևով այդ ձայնը լսելի դարձնեմ, այսինքն դուրս գամ փողոց ու ասեմ, այո, երկրում խնդիր կա, մարդուն չեն հարգում։ Որքան ժամանակ եք պատրաստում իրականացնել այս բողոքի ակցիաները, քայլերթները? Մենք ճիշտ ասած ավելի ճիշտ կլինի կազմակերպիչների հետ խոսել, որ ինքը ձեզ ավելի հստակ կասի, թե ինչպիսին են լինելու քայլերը։ Ես որպես քաղաքացի մասնակցում եմ այս ակցիային ու իմ բողոքի խոսքն եմ ասում, որ ես ուզում եմ բոլորը գործեն, այսինքն ամեն մեկ իր ֆունկցիան ճիշտ կատարի։